Vremen çırhelerite do noi yet ındani kıkı pırgıvi ye mikani tepker ganvor edo badahat anuntmasin kosin. Zının tosin nerot kulkun gıgartan. Asfat ofnelov noyin yev nıravorsnerin asat nıran. Açetsek, pasmetsek, lıtrek yergir nu diretsek nıran. Ser ah mu yevgühü toğdini yezli polor kazanları, yerginki polor tüçünleri, yergi polor zerunleri, yevzovi polor tüpleri vıra, vor yentargelen, yentargelemsin. Amen mi gentani zerun to geragur linitsez inçbez hodun u pancar nenduver. Uremen aynı inç vor atfaz atam yev yevayi misafer. Uremen hima noyi yev ir ındanikindir. Netitse gampoç yevgiri. Uremen ayn paripaneri vor atfaz üse martutsal և հետո որոշ մարդիկ անարժան կլինանոր, այդ օգուտները խոն են, և ուրիշները կվայելեն անիկար։ Ուրեմն մարդությունը, որ Աստուծո այս խոստումներուն շնոր կունեին, չխեղեղով գործանվեցան։ Եվ հիմա Աստված նոր համգն է, և այդ մարդությունը չգա այլը։ Իրենք այդ արիթը գործունեցին։ Բայց օգնությունները հոնեն և ուրիշները պիտի վայելեն մարդը։ Աստիկա մեզը արդեն ինքնին հասնում դա։ Հեր Հիսուս իր ժամանակի հրյաներն ասավ, որ Աստուծո արքայությունը ծեզմե պիտի արնուվի և անոր գդուները հասցնեի ուրիշ մի ժողովուրդին։ Ուրեմն ունդրյալ ժողովուրդ էին իրենք, մարգարեները, սուրբ կրությունները իրենց եկավ, ի վերջո Աստծո որդին իրենց մեջ մարմնացավ և քրբության և Աստծո շնորհներու մեծ ավելիսը իրենց դրվեցավ, բայց իրենք արժանի գդուները չդրին։ Աստված չհեղեղով չպնաչին չէ, բայց սա որ սեզմը արնուվեցավ և ուրիշին դրին։ Եվ ոս առակյալը իրմադը գջոջ են, այս անգամ եկեղեցի են։ Կսե որ մի հբարդանալ, որ Աստված Քրիաներեն առավ, այս շնոր հիմադվավ եկեղեցի են։ Եթե թուն ալ այս ուդումները չեստար, այս անգամ կեզմե գարնուվի ուրիշներուն դրդ։ Հետևաբար Քրիաները լավ հասկացած են այդ տասը, օրինակ ներկա հրեաբերության մեջ հողը չի պատկանի ոչ մեկին, հողը պատկանի Աստուծո։ Եվ հինգդակարան մեջ այդ թրույթը գար, որ հոբելինական տարին նսեին, ամեն յոթը տարվա մեջ հողը հանգիստ կթողեին, որպեսզի այդ հողը հանգստանա, որպեսզի մյուս տարի ավելի փեթա, յոթ անգամ յոթը 49 տարի հետո բոլոր կալվածներ իրենց նախկին դիրոջ կվերադառնար։ Բոլոր քերիները ազատ կլային, հոբելինական դարիներ։ Ուրեմն այդ բոլորը ինչ կսե Աստված, այն ինչ որ դուք վայելում եք, շնորհ ունեցեք։ Շնորհքը սրին վերնում է, բայց մեկ պայման ունի, անոր արժանի միտորդար։ Եթե արժանի չեք, ձեզ մեկ գարնվի, ուրիշներուն գտրվի։ Թուն եթե ձեզի հատուս մեկը գգարձեզ, եթե թուք ձեզի հատուս ասմը գգարձեք, որ Հիսուսսալ, եթե ասված ուսեք, կարերեն Աբրահամին զավակներ գրնահանեզ, ուրեմն մենք պետք է այդ հպարտություն մի գողում պետք է ունենք, ինչպես որ մենք մեր անցյալ քարոզներում ուսինք, Աստուծո համար շատ դժվար չէ, քնաչին չէ, ամեն ինչ, հետո զերույթ։ Ուրեմն եկեք մենք
այդ չհերեղեն այդ հասը արնենք, որ շնորքին արուշանի թարնանք։ Եվ որ շնորք գվայելենք, անկատարնանք, որ անիկա մեծ շնորք մանք։ Եթե ոչ, պիտի արնվի և ուրիշին պիտի դրվի։ Հիմա աշխարի եկրակունտը գա, չուրերը վադահացե, չուրերը կաշվերեն, և ասված, ինչպես Աթամ և Եվան օգնեց, այս անգամ Նոյը և իր զավակները գործնե, որպեսզի տարածվին աշխարին դրեն և բոլոր ենթամության և սուսերեն աշխարին դիրաբերեն և վայեն։ Հետո դեր ասված քմելով Նոյին ու նրա որդիներին, որոնք նրա հետ էին, ասաց, ահա ես ուխտ եմ տնում ձեզ հետ, ձեզնից հետո եկող ձեր սերունդների հետ, ձեզ հետ եկող բոլոր կենդանի էակների հետ, թռչունների, անասունների, երկրի բոլոր կածանների, այդ տապանից դուրս եկած բոլորի և երկրի բոլոր կենդանիների հետ, ես ուխտ եմ տնում ձեզ հետ, այլևս ոչ մի էակ չի մեռնի չհեղեղի։ Ողջ երկիրը ոգինչացնող չհեղեղ չի լինի այլևս։ Չսեր ոչ չհեղեղ երբեք դրի չլա, դեղային չհեղեղներ գնան ունալ, բայց ամբողջ երկիրը գործանող Նոյի չհեղեղվես չհեղեղ պիտի չի լինի, ուրեմն ասված ուխտ ունեն։ Դեր ասված ասած Նոյին, իմ ու ձեր միջև, ձեզ հետ եղող ամեն կենդանի էակի միջև քարի բոլոր սերունդների համար իմ հաստատած ուխտի նշան այս է, իմ զիացանը կգաբեմ ամբերի մեջ, և թա թող լինի իմ ու ողջ երկրի միջև հավիտենական ուխտի նշանը։ Երբ երկրի վրա ամբեր կուտակեմ, իմ ձիացանը թող երևնա ամբերի մեջ, այն ժամ ես կհիշեմ իմ ուխտը, որ հաստատել եմ իմ ու ձեր միջև, և շնչավոր բոլոր էակների միջև, այլևս չհեղեղ չի լինի, որպեսզի բոլոր էակները չոչնչանան, թող իմ ձիացանը լինի ամբերի մեջ, որպեսզի ես տեսնեմ այդ և հիշեմ իմ ու երկրի վրա գտնվող բոլոր շնչավոր էակների միջև իմ հաստատած հավիտենական ուխտը։ Դեր ասված ասաց Նոյին, այս է նշան այն ուխտի, որ հաստատեցի իմ ու ձեր միջև և երկրի վրա գտնվող բոլոր էակների միջև։ Ուրեմն աշխարհը չհեղեղ, պիտի չտեսնի այլևս, բոլոր աշխարհը գործանելու։ Բայց աշխարհը վերջը պիտի գա, նորեն պիտի գա։ Մարգարեները ասում, որ ինչպես Նոյեն առաջ մարդիկ անարժան կսվեցան, Նոյեն հետևալ մարդությունը նույն սխանգերը կործեց, և իր անարդորության և անորենության բաժինը և որ լեցվի, ներկա աշխարհն ազգի կործանվի, չհեղեղի նման մեծ կործանվով, աշխարհի մասնավոր։ Բայց քանի որ Աստված ուխտ կդարացրեց, որ չուրը պիտի չկործացե այդ կործանման համար, այս անգամ պիտի կործացե հուրը, Աստված իրավեց չուրհեղեղով մգրդեց ամբողջ աշխարհը, չուրհեղեղով մակրակործեց, մգրդեց, և սուրճիչի գա նաև ուրիշ մգրդություն, գրագի մգրդություն, Եվ որ Հովանես մգրդիչի չրովգը մգրդել, Հիսուսի մասին ինչ սաղ, ինձ մեհետո մեկր զուկա, ան ինչով պիտի մգրդել, Սուրբ հոգիով և գրագով, հոգիով և գրագով, գրագով պիտի մգրդել։ Ուրեմն այս աշխարհը գրագով ևս պիտի մգրդել։ Եվ անոր վերապերյալ հայտնությունը մենք կտրենք Պետրոս Արաքյալի թուղթին մեջ, երկրորդ Պետրոս Սարակյան երկրորդ նամակի երրորդ գլուխ։ Բայց
Aysiyevus sesini zatkıvat çilini sireliner. Bordiro çamar mek oru inçbet hazar dariye yev hazar darin inçbet mek or. Dere çi uçasını ir kostuma inçbet darzumen voman. Te uçatsatı. Ayl hamperadare serhantet kanzi çi uzun vor vor yeve mege gorustiyan matnıvi. Ayl uzun me vor ammenke abaşkaren. Payt diroç orı bidika inçbar inçbes mi kov. Yerp yerginke bidi antli çıkanan şaraçinov. Yer darerke hırov gizvat bidi lutzvi. Yer yergin u inç korzev organ ravra haytli bidilinen. Yer kanivor ayt ammenen ayt besbi Ամեն նաշպես պիտի լուծվի, ուրեմն ինչպիսի մարդիկ պետք է լինենք դուք։ Սուրբ վարմունքով և աստվածաբաշ ընթացքով, սպասելով և հասնել չանալով դիրոջ օրվա քրիստիան, երբ հրավար երկինքը պիտի չկանան և դարերքը հրդիզվելով պիտի հալվի, բայց մենք ասուսով Osman Hamatayn açker tarat ispatsum enk nor yerginki yev nor yerzi voronsov arkarutyun ne pınagun. Uremen Petros Karakyalı bize vor hurov biti gorzan vi yev ziyatan biti çok ne. Ziyatan na biti ulla çılla ayforu vorada ısmar karesinlerun met havarnu bitiren. Արևը իր լույսը պիտի չտա։ Այնպես որ անձև ազգիչկը որպես ձիածան կազմում է։ Գիտեք, ձիածանը գտածնվի քոլորշի և արևի շողերի և որ հանդիպի։ Հետևաբար այդ օրը պիտի կա և այդ օրվան այդ ուրի մասին գխոսի նաև ուրիշ մեն մարգարե, մաղակյա մարգարեն, իր քրքում եւ ոնդե հետաքրքրական մի խոսք կանցնի ոնդե նույնպես մաղակյա մարգարեի օրերուն հավատացյալները կմտածեն այս ջրոջ օրվա մասին որ ուշանա եւ կամ եւ օրյանքին գնային և ունդե գտեսնեն, որ անորենները և չարերը ավելի լավ վիճակին մեջ են, և ասոր մասին իրարում մեջ կխոսին և կկնեն վիճակը, և ասիկա ասուզով գհավ այս վիճակը, և ասպատ որբես պադասան իրենց ստուտա Մաղակյա Մարգարեի Պերնով, երրորդ գլուխ կսե Աստված ասե ձանրեն ձեր խոսքերը ինձ համար, ասում է դերը, դուք ասում եք, ինչով փամփացեցին քեզ, նրանով, որ ասում էիք, թե զուր է այն ամենը, ինչ ծարայում է Աստծուն, և ինչ ավելի օգուտ եղավ, որ վահեցինք նրա հրահանգները, և բաղադանքով ընդարաջ քնացինք ամենագալ դրոճը. Այժմ մենք երանի ենք տալիս ուրիշներին, բարեկեցիկ են բոլոր նրանք, ովքեր անօրենություն են փորձում, աստծոյն դուրս եկան և ապրեցան։ Այսպես հրդնչացին գրոչից երկու գրողները, յուրաքանչյուրն իր ընկերոջ է, դերը ասած լսեց, դերը անսած լսեց և ճշտակի քիչ քրեց գրոչից երկու գրողների առաջ և նրանց առաջ, որոնք սարսում են նրա անունից։ Եվ ամենակալ դերն ասում է, նրանք իմը գլինեն այն որը, երբ ես փրկություն գան։ Կը պայպայեն նրանք, ինչպես հայրն է պայպայում իրեն թարության ծարայած որդուն։ Թուք կթարնակ և կտեսնեք այն
դարձերությունը որգա արդարի եւ անորենի աստուն ծարայողի եւ չծարայացի միջը ահա բիդիկա դրոց օրը քնոցի նման օրփոփված եւ իդի այրի նրան բոլոր այլակիներ ու ովքեր անորենություն են կործում պիտի վարդեն ինչպես եղեք այն օրը որը պիտիքա ասում է ամենագաղերը եւ նրանցից ոչ մի արմատ եւ ոչ մի ուր չի մնալու այդպես իմ անունից երկյուղ գրողներից համար արդարության արեքագը պիտի ծակի բժշկություն պիտի լինի նրա շողերի մեջ եւ թուր պիտի ելնեք եւ խայտակ ինչպես գավիթ արտակած խորթեր պիտի դրորեք անորեններին եւ նրանք մոխիր պիտի տանան ծերոտ գերիդակ այն օրը որ ես եմ պատրաստելու ասում է ամենագալ դերը ուրեմն խոսքը մի տեսակ դերը մեր բոլոր անհամբեր հարցներում պատասխանը այդ օրով կուտա։ Մինչև այդ օրը իրապես ինչպես նույն օրերուն Աստված արդոնացը չարության, Աստված արդոնացը անորենության, որոնք գնան մի պահ հաջողացին։ Հետևաբար Աստված միշտ երբեմն իր վերջին խոսքը վերջին կպահ։ Իր խոսքը չէ ասում։ Իր խոսքը կխոսի թեթևագի, քաղաքավար, ինչպես հայր մոզգ գրած է, և իր աստվածության խոսքը գուղ է։ Ուրեմն մեզ մեկ ստված է պատասխան։ Երբ որ մեր պատասխանը կուշանա, ինքը կուճապի չմատնի։ Երբ որ մենք ճիշտական պատասխանենք, չի պարգանա։ Երբ որ մենք մեզի դրված ազատությունը չարաշահինք, կվնասենք մեզի և ուրիշներուն, տարտես թե զուր ու մունչ են։ Բայց այդպես չէ։ Պարզապես Աստված ուզե, որ մեր այս մոլորակը որոշ մի բախ այդպես ընթանա։ Աստծո պատրաստած ուրիշ վայրեր կան, ուր չէ արդոնված չարության։ Չարության և մեղքի արդոնություն չկա այդ ոլորտներու համար։ Կան որոշ տեղեր, որ հոնդե արդեն գադարված է, ինչ որ պիտի գադարվի։ Այսինքն մարդիկ հոնդե բացուին արդեն։ Ճիշտներու և ծրախներու մեջ այդ բոլորը վերջին դնորենությունը ստացած են։ Բայց այս մոլորակի համար Աստուծո դնորենությունը ինչ է, մինչև վերջ ազատություն թողնի։ Մինչև վերջ մարդոս կամքը հայտնվի, մինչև վերջ մարդիկ հայտնեն, թե ով են իրենք, ինչ կուզեն իրենքի մեջ, ինչ կընտրեն իրենք։ Եվ ազատ երկով Աստված պիտի ընտրեն կամ պիտի մերժեն։ Հետևաբար Աստծո թատերախումն է այս աշխարհը։ Հետևաբար վերջին խոսքը Աստված պիտի ասե վերջին ժամանակին։ Այսինքն մեր վերջին օրը այս աշխարհում որպես մահ և աշխարհի վերջին օրը որպես մարդություն։ Աստված իր խոսքը պիտի ասե և այն ադեմ պիտի հայտնե, որ Աստված խամը չէ մոռացել։ Ամեն ինչ կհիշե, ամեն ինչ կրվեր է։ Մեր չիկ ինչպես որ մենք կարծանակրենք, Աստված ալ մի դեր կարծանակրեն։ Ոչ մեկ բան չի մոռացել Աստծո աչքին։ Հետևաբար օրը այդ հաշիվը մեր առջևը պիտի բերվի, մեր վարկածությունը և մեր պատիժը պիտի ստանա։ Եվ անիկա մենք դիտստանը, մեր որոշումը, անիկա մեր որոշումը չլա։ Աստծո որոշումը պիտի չլա, անիկա մեր որոշումը չլա։ Որովհետև Աստված չի մաքրում է մեզ, թե որ որոշեն։ Ամերիկայում մի քաղաքի մեջ լրագրողը, որ թեթ կհանե, կանոնավոր կերպով, նամակ ստանա, ընթերցողը,
Եվ ընդերցողը գիտեմ, որ ես անաստված եմ։ Եվ չեմ հավատալ աստծո, բայց ես գիտեմ, որ աստված չկա։ Ես հաստատ եմ, որ աստված չկա։ Նայեցեք, աստված գիտե, որ վեց օր գիտակցարիս, յոթներորդ օրը հանգիստ դիտոնես։ Տասնապանյայի օրենքներն մեկն է։ Եթե աստված կա, այս կրամանի ծնողները պիտի օրհնեն, Kramanı çıksın o ne naz gibi anıtsın. Asfalt gibi patlayan. Uremın yet akara günü kramayeti var yet var gibi hergen taştı. Tambor nevisi var giragi olur gibi hergen. Yet var serm sanem zamana bir yega kramayeti var giragi olur. Serm sanem. Giragi olur barada tapen. Giragi olur çüren. Եվ երբ որ մեծած խնդրելու ժամանակը եկավ, պատվիրեցի, որ գիրակի օրը խնդրեմ։ Եվ երբ որ սեպտեմբերին խուսքը վերցրեցի, ինչ եղավ, գիտեք, միս փոլորեն ավելի շատ խուսքը ես վերցրեցի։ Եթե աստված ուզար, սեպտեմբերին ինձ պետք է պատժեր։ Սեպտեմբեր ամսվա պետք է պատժել, այդպես չէ՞, իսկ եւ կսպասե, որ լրակողն ալ իրպես անհավատ է, լրակող գարնը նամակի եղածին մեծ կցնե թերթին մեջ։ Միայն թե տակը մեկ տող տավեցնեք, իսկ որ ընգեր իսկ աստված իր բոլոր հաշիվները սեպտեմբերի չի դեսնում։ Հիմա այս սկալը իրապես ոչ միայն անհավատները գնե, երբեմն հավատացյալներն ասում։ Գուզենք, որ Աստված հաշիվը միշտ սեպտեմբերին ունեն։ Չարություն գա վատ մարդկա, մեկ շաբաթ հետո քեդին ինայ սատկի այդ մարդը։ Եվ երբ որ մեկ շաբաթ հետո չի սատկի այդ մարդը, գուզենք, որ ուր է Աստված, սխալած է, այդ խոսքերը ուր է։ Այն թաժան մարդը կտեսնեք, որ Ամեն չարություն դնեի ավարին, սպասեք, որ մերնի, կոնե կալ տարի մերնի, հատի մեկ շաբաթը սկանց է, չու մերնի, եկոր տարի մերնի, չու մերնի, դասու տարի, չու մերնի դիրտան։ Եմ մենք ուսկուսին կսելու թե սխալ դա այս որդում է, ուրաս, իր աչին արջև այսպես չարություն կբադահի, արդարները կդուշեն, հավադացյալները կդուշեն, և Այս անարդարը գաբրի, ուր աստված, ինչու գուշանա, աթոր չի էրակը կրվիր, թերը ուսալ աստուզա համար խնդիր չէ իրավեր, աստված օրենքներ սրած է, այս օրենքներ ուն համասային ամեն ինչ կտարնա, իսկ ինքը չէ էրակը կրվիր այս աշխար, ինքը ուրիշ տեղ է, մենք պարզապես մեր խաղը գտավանք, իրեն համար շատ ալ կարևոր չէ, արդարություն, եթե մենք արդարություն ունենք նա արդարություն գլա։ Եթե մենք արդարություն չունենք, աշխարհի վրա արդարություն չունենք։ Ուրեմն, այս նույնիսկ հավատացյալներու մտածողությունն է։ Բայց Աստված Մաղաթյա Մարգարեով գսե, որ ես դուսեցի գսե այդ։ Ինչ որ հավատացյալները այդպես մտածեն, ես դուսեցի։ Եվ արտանակրեցի։ Իրենց հարցումը մասամբ չի դագա։ Այս մեկ համը չեն գիտեր, կամ նկատի չեն առներ, վերջ մտա։ Գիտեք, երբ որ գխոսիք, երբեմն ձեր դիմացունը խոսքի մեջ գտնեցի, քաներ գսե, գրվել գսեցի, ինչ գսեք, տակավին խոսքս չեմ ավարդ։ Մենը նմնցնեմ, խոսքս ուստ այն ընդունի հատել, թե ես ինչ կմտածեմ։ Հետևաբար, սիրելիներ, աստծո այս ցույցը կատարված չէ, նման չէ, նման պատկեր չէ, այդ աշխարհը կատարյալ աշխարհ չէ, աստված կկատարել աստծո իր ժամանակին մեջ, և ժամանակին կբացվի այս բոլորը, հետևաբար այդ բոլոր չարերը, չարությունները գտնան պատահի, բայց անոնք վերջ ունենք, հավիտենական չեն։ Պիտի լմնան, պիտի ավարտ։ Աշխարհի վրա ոչ մեկ չար մտային չեն։
Այն երթա ուշի գուկա, բայց մնալին չեն։ Ոչ մեկ չարիք հավիդենական չեն։ Սախանը պագը։ Հետապար կույթյուն ունին այն կանադեն, որ կան զիրոջ զրակիրները իրակորդման համար օգուտ ունին համար։ Ինչ է այդ օգուտը, այդ աշխարը փորձաթաշտիկ վերած։ Çarıcı nergayutunu, çarıcan nergayutunu, anorensyan nergayutunu, ay taşları inçi güvera deyge, polsa taştı. İnçü, polodav atpat ay testini oynar. Ay molorağı ay testi kolda. Pak, ilk maake markara indirse, bir de ayrıvin ay polor çarırı yev çarıcınları. Mokiri bir de verandı. İlk bez çürheleri vuşun çatsuz, այս անգամ հուրը, մեզի անձանոտ հուրը, պիտի ոչնչացնում է, առանց վնասելու թարիներում։ Այսինքն, ինչպես որ նոյի և ընդանիքը չի հեղերից կրգվեցան, հավատացյաններ և արդարներն ալ այդ հուրեն պիտի կրգվեն։ Այդ հուրը պիտի չտպի արդարին, կրգվալին։ Եվ անոնց պիտի տեսնեն, որ իրապես չարերը, չարությունը, այդ աշխարհի ցույցը ամբողջ, ինչի վերածվել է, ոչինչի։ Եվ մնացել է միայն մաքուրը, փարին, արդարը, նոր սկիզբի համար։ Եվ այս անգամ Քրիստոսը պիտի գա և պիտի տեսնե, որ Քևինն է այս աշխարհը։ Երանի փարիներուն, որովհետև անոնք պիտի ժառանգեն աշխարհը։ Այդ միջազգը պիտի իրականանա։ Ուրեմն, հավատացյալներ ու հույսը այս է, և անոր համար դիածան կա։ Ուրեմն, Աստծո մեկ ուրիշ նկարակիր մենք կտեսնենք, Աստված ուխտ ունող Աստված։ Աստված ինքնին ուխտով զգալ է։ Ինչու համար ուխտով զգալ է Աստված։ Ինչու համար միշտ ուխտեր կան, զորնակոստը նոյի և զավակներու հետ չրհեղեղեն, հետո այդ բիածան ուխտ կթուն է, որպեսի չրհեղեղը չուլա։ Աբրահամին թուրթադությունու կտա որպես նշան, իր և սերունցի միջար։ Եգիպտոսյան քրեաներու փրկելու համար գարան արյունը իրեն թրներու վրա կսված, այդ նշան դրլա։ Ուրեմն, Հրյաստանի համար գտարմա անիկած դաճարը, Սողոմոնյան դաճարը, ուրիշ նշան մնեմ։ Եվ հետո ի վերջո նոր ուխտի համար, ինչ է այդ նշանը, Քրիստոսի արյունը, Քրիստոսի խաչը։ Ուրեմն, աշխարի վրա եղած Քրիստոսի այն խաչն է, որ կտարածվի և Աստծո որոնությունը այս աշխարի վրա կտարած։ Ուրեմն, Աստված ուխտը կսիրա։ Եվ դեր Հիսուս ինչպես է, ուխտ մի ունեք, եթե պիտի չգատարեք։ Ուխտ մի ունեք, երթուն մի ունեք, բայց եթե գնեք, անպայման դեղը թերեկան։ Որովհետև Աստված Աստծո աննրան մեկը ինչ է, ամեն, ստակության քրքի։ Ամեն, այո։ Բոլոր աղոտներուն վերջավորության ինչ ուսենք, ամեն։ Ինչ ցել է, ամեն, եբրայերեն փարմն է։ Միայն թող երեսի չեն։ Այո, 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 կհաստատեմ, հաստատում եմ։ Ուրեմն, երբ որ քրիստոսյաններն մեկն է ամենը, ամեն, ուրեմն ես հաստատ եղող, հավատարիմն եմ, աներես, անշարժ, մնայուն, եթե թամը գսեմ, անպայման այս պիտի կատարի։ Ուրեմն մեր վստահությունը այս։ Հետևաբար, Աստված, որ
guse tavadatyalı hepsede iren numani uremun menkal betke uhti zavakta. Aysinkin mer uhterun havadarin. Mer duvat gam mer hayrerun duvat uhterun kınazdan betke olan. Yev ayt uhteru kınazdan telo menk astugun. Aysor aysbez, valı aysbez. Aysor kordu çıkar, gırnan pofil, valı kordu dertler yuka. Yerek yerek er, aysor aysor er, içinin baymanları poflesan. Takasbazı için sen ya soktur. Ziyazlanıga, ülke bu ziyazlanıga, çırhaya çilinem. Ülke bu kristosu, arın o bahtanmatı, kesin megabor çen sever. Pırgıvat. Aslı kovme ayo bo çıka. Ayo ayo. Hede vapak bol sarakyan aldı fırak istemesi var. Menkal uhtelu yev ayt uhtelu nazant ulalu barzutun serperek. Yev yev yevsin dater disiplinler ne asliga sorvetine luhamar. Zornak zoma bahutunu anonsun emekne. İnç günek bisek var yes. Karasım ol. Mis biri şuradan. Uht mu ne? Pamı çe. Yete çu çe su der çe smer. Paç tüj var ya. Paç üstüsten kos mu gudaz. Yete do. Minçevler çinç mi ne? Kıpır ne? Asika kum eçit nıgarakir bir kerde. Boş de. Doğru da tüm mis çe su der. Pancara en gudaz. Atvazal pancara gere. Anuramal gafolji. Vortum pancara en gudaz. Açça harcattı. Fakat asfalt yetesiz istek var. Yes pancarayan bir iküden. Niye mis bir iküden? Analım bu meli yazmışsa. Fakat yetesun darı o es kostu mu? Fakat kani var ay kostu mu? Niye kostu mu? Çe? Ay ampoç yegeyti yu kostu ne? Burada men çoğuz mu ne? Ben met, met vaki yegeyti gülse var. Men bak bir iküden. Karasın or Udeliki yakın, meliki de sergeden menginç bir dönem uşatmışım biri tarzını. Ama mark bir çapı. Pek uşatmışım biri tarzını. Menk nezli uçta o biri gaben, yefedu ayt uçtin, hınazan bir ulan, aysinkin menk nezli biri marzen, mer hokevor müganneri, asuzo müganneri biri tarzını. Aysinkin menk asuzo biri tarzını. Uhti, çoğur, çoğur biri tarzını. Hele vapar lave ayt uhterun men der tarnan yev asuzu numan. Hede onu iyi batmışsını bir şavnak bir yev kedakçagan tam mı gılla. Noyu tabani tuz yegar vortiner neyin semı kamı yev apete. Kamı kanani hayrını. Ayt gerek neyin noyi vortinere yev yoğurtnere frantit servelov daratvetin vov çiyetri vıra. Noyi hoa kors ayt martı araçinler vor hoğum şaget yev ayki denge. Na hımet traçinuz harpet u mergatval irdandıç. Kamı kanani hayrı Desav ir or mergutyun u turs kınalov aytmasin batmet ir yergu yefaylnerin. Semnu hafeti yergusner hakusner aran irentislerin yer yet yer kınalov zatgetsin irent or mergutyuna. Nırank meçkoveyin gansnat aynbet vor irent or mergutyuna çıdesan. Noye stapvelov kinovutyunit imatsa te inçe arel ir nigatnam ir gırtser vortin yev asat anityalini ıstruk kananı yev ir yefaymeri zaran toflini yev na avelasret ohnyalini der asvat semi asvatı iz kananı tolini nirat zaran yev asvat to parkavacetsni hapetin. Na to
knagvi semiddanı iz kananı toulini nıratlaran. Eta kıskakan mütet. Yes, bir de Kosova'nın tezi var, yes, çağsızlar. Bunu da şart darunak, bir batmışına. Yev, inçbe sen, yete batmışını ayt kana, o se kırvatın çapı. İm sirdus kısa var, noyi, noyi, int ne var. An etki arjaniye kante, kem, kakam. Yev, et uri şeda kısa gampanga, o se kamı çe var ganitli, ayl ov ganitli, kanan, il var. O se kamı çanız, çanızdır. Anetkes ilvortiyim bırakayım ben. Ama ilvortun honda inç terini batıçan meçhüsakçı olsa. Kananı inç ural. Fakat kananı mektanı. İsrail'i pişnamiyin nakahaya. İsrail'i burada İsrail'sinleri yekit olsan o yegan aynı yergir bu kravesin anuranını içer kanan. Hede vapar, hunde tasmatları ait kananen dükkan, hede vapar İsrail'i inçen tışnamiye. Yev kide tışnamineri ammen kus kusen iler. Yev hatta bez giren serüntleri kusen bızel gam çarapanı. Yev ait bez süsle. Yine voru vedir, hiç bez senk. Hedo datnore sukhin dese kami vortnernen kuş u mestrenimi mi putun yev kanan uramı çor vortnerin tak mi ayn kananı ganiz tu kas kısa kan uramın hoste badahatsız hoste badahatsız yerpemin menk su kirkum gıdesmenk aynısı batmışınlar borun işte sen kırya var tabesmeru iren çatsal batmışınları meknapanışın I think noyi batmışının midesak hasatı zunun toz kirki kırohin Bor tışnamine borun kananın. Kananın tışnamine. Uremen kami müs vortinerin besletke anitmince. İzgete kananı ait kalı korsası noyun gazma. Anoranı antiner. Kananı yev bir serunte. Taç poste gazetse kam ne vor ganitri yev bir serunte. Pek polor anesi gelse kanan. Gam irakansiyan meç irabes kamı yev polor irgortinere anis basen. Bor kişmazısın aykız etkiyorlar. Pek sef o kri arnı vazaden hoste. İrenk inçiraden müz anınları mektoğum kuşatın. Müniz kamı anın. Kemiyen kuşatın inçim onda. Miyen irenk dışlan yazın. İsk batmıcan kankbenk. Ayk batmıcan meç, batahazı, noyin bayer hamlına. Uremın hozum şage, yev ayki gıdınge, yev irmitin meç alvavga, inçi bir dığını ayt aykiye. İnç bir dığını kini bir de sarke, yev kini bir de bunu. Bir sarke, harika müthiş şart tutuyorsunuz. Bu arada yergar darinler şart var. Çürhere, yerlere, ait kılır, badmısını yerlere, hoknere, yavaylın. Müthiş şart tutuyorsunuz. Dakutun bu da, yer ıstısı, yer hakusları hani bu, televizyon bari yer buran ilmeç. Yer fonda, sanki ki kenanı gıdesine, te kamı gıdesine iren, Kananı gıdesine irhoru gıdese, hedo irhayrı gıka, yev
Kananın het miyasingenen pat poste inch vor gdesnen iren hayra aitsek iren tantanka aine vor iren ait vicagi chen zatger ait vicagi mec iren vor hantank nuni hantank laniga chen zatger ail aniga guzen haydara ger guzen aniga ինչպես ենք վարգապեգել եւ գերտան իրենց եղբայրներուն եւ կպատմեն գտած ունեն իս այս երկու եղբայրները ինչ ունեն այդ վիճակը դեսնեն եւ գծածեն իրենց հայրը եւ անոր մերությունը չեն դեսնեն անոր մեղքը չեն դեսնեն գծածեն ուրեմն այս ոստեղեն թերերի ոստե այսինքն մեր արմենի միացածը այն է որ Մարկը մարկը ուղղում։ Եվ սուրբ Գիրքի մեջ գսե որ փոլոր մարկարները մարկ են իրենց սխալները։ Եվ քրեթե չկա մարկարենը որ սխալներ չկործե։ Մարկարե կամ արաքյալ։ Փաթի դեր Հիսուս Քրիստոսը։ Փոլոր մարկությունը սխալական։ Հետևաբար մարկարեն ալմար։ Եվ գնա սխալ։ Սուրտնալ մարդը գրնաս սխալ գործել։ Այն մարդը, որ մեր օրինակն է, գրնաս սխալ գործել։ Այսօր, որ ես ձեզ կարոզեմ և ձեր եպիսկոպոսնեմ, գրնամ սխալըք։ Կաթողիկոսը գրնա սխալը մեր։ Գրնա ձեր քահանան սխալը մեր։ Գրնա ձեր հայրը սխալը մեր։ Որովհետև ցուրտ գրնա սխալը մեր։ Մենք մարդ ենք։ Ուրեմն մեր վերապելունք ինչ գիտում բա։ Ընդհանրապես մեր մեջը կատարյալին թեմ, լավին թեմ, եթե մենք չենք, միջի ծած ենք, մեր մեջը ուրեշ խնդրության սկացումը կհավաքի։ Եվ մեծ հաճույք դառնենք այդ պիսիներում անձում են։ Չեմ սերվոր չիտակի այս, թե այս այսպես։ Զորավոր մարդը եթե դգարանա, մենք լավ եղել ենք։ Այսինքն, շատ հարուստ մարդը մեկ էլ մեկ աղկադասերը, լավ իշտը։ Եվ ամենեն հաճելի դետարաներեն մեկը մեզի որ կախ-կախներով անգնը, այսպես հուբատ մեկ կալի, մեկ էլ մեկ որ սահի, սխանցներեն վար գտվորը։ Եվ գխնտան շարլորի։ Ուրեմն, ինչ է հարցը, հարցը մեր մեջը այս զգացումը պիտի իմանանք։ Երբեմն ուրիշներով ճշփախտ ենեմ, քո հստացով թամ նկատում ենք։ Անորաբար մենք մեկ կոմենտ ենք, որ լուրերը, նորեն լուրերը, այս լուրերը միշտ պատերազմ, միշտ երկրաշարժ, միշտ որ ճրագործություն եւ այլն, այդ իսկ կոմենալ, մեկ կոմենտ ուտենք, մեկ կոմենալ այդ ուրերը ուտենք, հը? Իսկ կոմենալ ուտենք, որ լավ որ երկրաշարժի մեջ ես չէի մեր մոմենտը։ Լավ որ այդ չվերել մեջ ես չէի։ Քեջ Աֆրիկացիները, անոտտեն ենք մեմ, այդ պարկացվով որ ես չեմ, հը? Սարպայան քորդը գրուլա, բայց ես չի դամ, լավ։ Ուրեմն, մեր մեջը այդ հակասական սկացումները կան։ Ուրեմն ոստե քամի մեջ ինչ սկացում գած մեր հայրը սրբություն սրբոց է, ամբողջ աշխարհը գործամեցա բոլոր մարդկություն, բայց ինքը իր սրբության պատճառով փրկվեցավ, եվ մեզ շարունակ հարյուրականություն են գտել, շիրակ մարդուն լալ, չափավոր լալ, այսպես եղեք, նա դեղ են, նա է հիմա, մեզ թաքցվող իմ նա է։ Ուրեմն, իրենք մի տեսակ քամի մեջ եղած այդ սկացումը դուրս եկավ։ Թերևս մի սպորտներն ավում սկացում։ Նույն սկացում։ Որովհետև իրապես նույն ինգած վիճակը, փախկարի վիճակը չէ։ Քնախատության արժանի վիճակը։ Հատկապես իր կատարյալ վիճակի մեջ։ Որովհետև որքան կատարյալ է, քո հանցանքն այնքան կմեծանա։ Անկյամեջ գովուտ մի եղած է, ոսկերիչ մա,
kovukları yere koyayım. Uremin yerbukçin hinç tari pandar kusundu vatı. Yer ortayın dastı da. İki gidek yer orta. Yer orta tasta pan. Koheren yer orta. Ay şimdi o renkleri anlamen lazım sonra. Ay kurdun volkan sıkalılalı intik it sonra. Betke başbana anıga. Yer inke ay kurdun ikan. Müsere koheren. Yer anur harmar barış gittanan. Ay inke ay akbarizm ne kadar yaz kurdun ikan. Eda vapat ilk barışı, inşallah yelgüçin kıpattı. Gıkıgırt nabattı. Eda vapat hoste noyi ay kımmelı, merganalı yavayla, matkayın gırman normal marzana. Ama hoste sup ne gıda, asuz et olsa mart mı da, yavayla bir cagi meçin yazdı. Pat smart eylesin. Yev poste yegu vorkiyin ırazı şidake inçkinen gıd zazgen diren sor mergüçyona amotu. Ayt amotu irent amotu gıstadan. Boruvu dev ayt amotu korsu irent hayır. Yete amotka kajnıvaz amotu. Yev ayt gıknaati nuygu olmen yev orgıstapti. Yap havan afar dükmatı naye vasıl sok o. Menkal betke ayıp gidak kutsunu bir unenan yev biti zat genç ayn amutneri vor ulişneri gını. Hatta bez mezi harazatneri gını. Yev zat geri hunde sirelner aynı vor aynısı korsun kadar el vor anika tarmaner. Tarmaner. Boç mi ayın zat gel aynı arım olur. Çıgar kınak ispanma. Çıkosin an olmasın. Çı. Tarmaner. Ya fagopo sarakyal anur amar gitse vor. Yete mege ulişin. Mehken tartsune. Şat kutuner bitir gel. Ya şat mehkeri içkine gizdat gel. Mege mıçar campayen tartsune. Hede vapar men hoste martı bir de haskınan. Bir de imanan ki o martı dıgare, sıhalagane, martı gırna inan, ammenen la martı irvat oru uni. Hede vapar aniga bir de çir şaha korsen, ayel okta garbi gırnan. Yete girargenk atiga mert bir cagin, miş bir dilsek o şavnak avantavonları masin gırkosik. Pek çiş delme bu. Yer bu alan tavuru hep kusik, hiç kusen. Hayye geysin ait kese, hayye geysin ait kese, hayye geysin gana ait kese, ser kananere ait kesen, sedresere ait kesen, ait kesen, ait kesen, yer hiç oldu sen şidak. Hiç oldu sen şidak. Yer sıntunim. Hiç oldu sen şidak. Pay, cişt kamim besli var. Kusen var, ha ha ha, hayye geysin, ne yesek? Hayye geysin gana, ne yesek? Pais nayesek mel karuz işlerin, mel yegeysi nayesek. Nayesek yegeysi kalsak hiç o ki gahanda. Pais yegek mel yegeysi nilinçe mar. Kalsak giren sabadat kalmayan harfi tekle kristonu yutun inçe, pamına çenki der. Pais men sukirken hamarner kosu ben. Men fırkıva den, çünkü de sor fırkıva den. Çünkü de sor sukirken kurgen. Bir arın oldu var, tüm de zinler oldu kosu. Uremen, nayesek, o size inçkinen irenç hayrı yegeyti kıvarga pegen. Anordu garısını inçkinen kıpana. Yev zem vor aytı garısyam irenç zora. Çene ser vor aniga noy muner. Ayt yegeyesin, martiros yegeyesin. Çen servor milyon avor ne hadak nerede verek sistemler. Ama amel kuluri bıra vans mı yegeyesi mi himnatı çen ister. Yani te izdigar bahudur etmen, yevinç gitsen, haysen. Tasim nero tarum yev or hermanatı misyonar mı duka, yev mersin pazanlerum megu hep kukosya ister. İşte ha yegeyesi vorkan dıgar edigar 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 edigar
Իսկ որ ցեփ օքին փրկությունը ապահովված է։ Թուք փրկված անգամ չէ։ Նայե իսկ այսպես, չես ուզել որ փրկվես, Քրիստոս քեզ յալ փրկե եւ ճախ երկար։ Սպասան որ չգոցեն ինչեւ այն, դեն գսե որ չեմ։ Ինչպես է, յոխ երկար ուզես։ Այո ուզե։ Քեզ է ճախ երկար են, ավելի լավ է քան թե իմ հայրերուս հետ միասին, թե յոխ երկար։ Եթե քրիստո լուսավորիչ նարեգը, սուրբ նարեգը, դատավարություն, այդ ույլը ամբողջ որ քրիստոսի անվան համար մերան, բոլորը եթե թիժող կրիերտան, ես պատրաստ եմ իրենց հետ թիժող կրիերտան, քան թե կեզ հետ ամերիկացիներուն թրախին երտան։ Այդ շիրակ է։ Եթե մեկը հայ է, և իր մեջը հայի արյուն ունի, Եվ որ հայ արաքելական եկեցի իմ հայրը։ Հիմա մերկ է։ Հայտի պատճառը։ Որովհետև 4000 եկեցականություն չէ, չարտեցին 2000 եկեցականը հայ կոմունիստները չարտեցին։ 1900 եկեցին թուրքերը քանդեցին, 1200 եկեցին հայ կոմունիստները քանդեցին։ Հը՞։ Եվ մինչև 15 տարի առաջ միայն 40 հատ եգեիցական կար այս տեղի, այս երկրի մեջ, 4 միլիոն ժողովուրդ կա։ Այս մերկությունը չիտակը, այդ իմ մերկությունը ցանիկա, քու մերկությունը ցանիկա, պիտի ծածկենք, պիտի ծածկենք, ոչ թե պիտի հայտարարենք, ոչ թե պիտի հիվարդանանք, ոչ թե անիկա կատակի մյուս պիտի թարցնենք, պիտի ծածկենք, լավ ժողովուրդ պիտի դանք, և այս պիտի օգնվի այս դեսվածքին։ Իսկ մյուսը պիտի անիծվի, մյուսը անիծվի արժանի։ Ինչու՞, որովհետև արդար չէ, շիտակ չէ, որովհետև սխալը միայն ուրիշին վրա գտեսնես, այլ քու մեջը չես տեսնի։ Եվ սուրբ Փամը, որ իր սրբությունը փաստած Փամը, ուզես վարգապետես։ Կասկած կա, որ հայ արաքելական եկեցությունը և իր սրբությունը փաստած է։ Կասկած չի կա։ Միայն իր ներկայով չես գնար, մի բախով չես գնար թադապարտել այս եկեղեցին և այս եկեղեցականություն։ Իսկ դուքի մեջ ես քանի անգամներ վիճել եմ, ոչ աղանդավորներու հետ, բայց մեր եկեցին, որոնք Հայաստանի եկեցականները վարգ, որ համայնավարության ադեն, չեք, չեկաբեի հետ քորձ տեսնող, իրենց հավատքը լավ չէ, իրենք չեն աղոթել, իրենք բան չէ, և ես իրենց հսեի, որ ճիշտ հարգարակն է։ Դուք պետք է ծափահարեք այդ մարդիկ, որոնք դակավին եկեցական կա այդ երկրին մեջ։ Այդ վիճակին մեջ դակավին մարդիկ ուսեմ, որ ես եկեցական ուզալ։ Այդ պետական ճուշման դար, և պատրաստ եղել են այդ մարդիկ իրենց կյանքն ուղղել։ Միայն այդ սխրանքը հերոսություն են ունի։ Ինչու համար անպայման վատ կողմ են գնային։ Եթե այդ ծերուն ացուլար, այդ չէ տեսած ոչ մեկ քանդուրի չուներ։ Հետևաբար ամեն ինչ իր լավ գոհն ունի։ Հետևաբար քամը գրնար նաև իր հոր, և գրնար ստել, որ հիմա լավ վիճակի մեջ չէ, շիտակ է իմ հայրը։ Բայց ես ծածկեմ, բարգեցնեմ անիկա, արդեն քունեն և որ արդյունա, ինքն ավ պիտի հասկնավոր սխալ ասը։ Ինքն ավ սխալ ասը, պիտի հասկնա։ Ուրեմն, սիրելիներ, այդպես պետք է վարվինք մենք մեր անցյալի փառքերում, այն փառքերը, որոնք մեզ այսօր շնորհեն։ Պետք է քուրքուրանք, պետք է փայփայենք, պետք է ծածկենք սխալները և նաև թարմանենք անոր վերքերը։ Այս է քրիստոնեականը, այս է մարդավայրը, և նաև մեր անհատական կյանքի մեջ էլ այսպես։ Չմորնաս, քո ամենեն սիրած բաներից մեկը փամփասան, ուստի ուսավ, մյուս էլ ինձ որ չէ, այդպես, և օրքեզ մեկը լուր գտերը,
որուն մեջ քիչ գազ ու աղջիկը չգա, ու դղար չգա քնքրարական, բայց ուրիշին աղջիկն է, ուրիշին դղան է, ուրիշն է, մեր հասույքով գլուսես, հետո մեր հասույքով մի քանի տան ավելցնելով ուրիշին կպատմես։ Մի ուներ, մեղք է, ծածկ է այն, ծածկ է։ Մեկը ուկա Սոկրատեսին, Հեթանոս է, չէ Սոկրատես, Հեթանոս է։ Իսե Քիլերսուս է մեկը գսե կումասին թամ մուսավ։ Գիտվի գսե Սոկրատես։ Իսե մի քանի թեստ ունեն գսե։ Կու ուսելի կտ գսե, ինձ ոգտ կպերե թե ոչ։ Գսե որ ոչ։ Այս ինձ ոգտակար չէ, ոչ գսե։ Շատ տավ գսե, ճշմարի դա գսե, վստահ ես որ այդ ճշմարդը չէ գսե, ուրիշան ուզերեմ։ Ուրեմն ինձ ոգտակար չէ, ճշմարի դա չէ, ուրեմն ինձ ինֆամադի գսե սայտան։ Հուսել չեմ ուզեր։ Ուրեմն նայեցեք, եթե մի շատ անգամ չարմեզի գուկա, վատ էլեկտրական ժամբես, և գուզե մեզ մեզ թուս երտավ։ Եթե թուտալ փոխանցեք, այն ադեմ ինչոս կլակ այդ չարին պազմանալ։ Եվ նունավ ուդակ նույնիսկ շիտագեցեզ եգացը, նույնիսկ սխալ ուներ բադահատը, այդ սիմացեզի եգացը, և թուք որբես Քրիստոնյա պիտի մտածեք, թե ինչ պիտի ունեմ ես, ինչ կստամ ես այս վարգանի, կախորջիմ ասկե, ինչին սխալ են կախորջիմ, թե ինչ պետք ունեմ ես, այս մարդուն համար պիտի աղոտ եմ ես, այդ սխալը քորձողին համար, դժողներու համար պիտի աղոտ եմ, պիտի աղոտ եմ, որ Աստված պահե ինձ այդ պիտի սխալները, և պիտի լրեմ, ինձ մե պիտի չբորդկի, ինձ մե թուրս պիտի չերկա, հա ուրիշեն գրնա երկալան, անգա չեմ գնա, անորակեք,